Եգիպտոսի Սինաթեր կղզում պայթյուն է որոտացել, ինչ հետևանքով 10 զինվոր է սպանվել, 31-ը տարբեր աստիճանի վնասվածքներ ստացել։ Երկրի պետական հեռուստաընկերության հաղորդմամբ ականապատ մեքենան պայթել է երկու միկրոավտոբուսների հարևանությամբ, որոնք տեղափոխում էին հետևազորային զինվորական անձնակազմի։ Նշենք, որ Սինան հաճախ է արձակումների թիրախտառնում, վերջինը գրանցվել էր նախորդ ամիս Մահապարտի իրականացրած հարձակման զոհեր դարձել անվտանգության 4 աշխատակից։ Երկու տարի առաջ Եգիպտոսում սկսված ժողովրդական ընդվզումներից և դրանց հետևանքով երկու նախագահների տապալումից հետո երկիրը դեռևս անկայուն է։ Վերջին իշխանափոխությունը, որի արդյունքում գահնկեց արվեց մուսուլման եղբայրներից նախագահ Մուհամեդ Մուրսին, իրականացվեց զինվորականության աջակցությամբ։ Իսկ Սինայում զինվորականությունը պարբերաբար ուժեղացնում է իսլամիստ զինյալների դեմ պայքարը։